Աղոթում եմ քո երեխաների համար։ Միացիր ինձ, քո աղոթքը, սիրելի ծնող, շատ զորավոր է։ Միացիր ինձ եւ երեխաներիդ բեր Տիրոջ առաջ հոգեւոր աշխարհում։ Սիրելի հայր, ես աղոթում եմ եւ քո առաջ եմ բերում բոլոր երեխաներին, Տեր, մինչեւ հասունության տարիք։ Խնդրում եմ, որ պահես ու պահպանես բոլոր չար ընկերակցություններից, չարի բոլոր ծրագրերը քանդված լինեն մեր երեխաների կյանքից։ Տեր ջան, խնդրում եմ, վերցրու քո ապահով ծածկոցի տակ մեր երեխաների միտքը եւ սիրտը։ Պահիր ու պահպանիր նրանց մանկական զգացմունքներն ու սրտերը։ Թույլ մի տուր, որ այնպիսի ճանապարհներ ընտրեն, որտեղ կկոտրվեն եւ կվնասվեն։ Խնդրում եմ, Տեր ջան, իրենց առջեւից գնա, տուր իրենց արթնություն եւ խելացի որոշումներ կայացնելու ունակություն, Տեր։ Թող մեր երեխաները բոլոր առաջարկված ճանապարհներից ընտրեն հենց այն միակը, որ բերում է դեպի քեզ, սիրելի Աստված։ Խնդրում եմ, հրեշտակներիդ դիր պահապան մեր տներին, մեր ընտանիքներին եւ մեր երեխաների շուրջը, նրանք օրհնված լինեն մտնելիս եւ օրհնված լինեն դուրս գալիս։ Եւ թե տանը, թե դրսում, թե աշխատավայրերում, թե դպրոցներում ծածկիր նրանց քո ապահովության ծածկոցով, Հիսուսի անունով, ամեն։